ձեր հարցը։ Սեպտեմբերի 26-ին ԱԽ-ի քարտուղարը մեկնեց Բրյուսել, որտեղ էր նաև Հաջիևը, կարծեմ Ադրբեջանի կողմից, նախապատրաստվում էր հնգակոմ հանդիպումը Գրանադայի, այդ ժամանակ ինչ որ կետեր նշմարվել են, ինչի շուրջ պետք է լինի բանակցությունը, եւ կարող եք դա բացահայտել, որպեսզի մենք հասկանանք, թե ի վերջո ինչու, թեկուզ եզրակացություններ անենք, թե ինչու Ալիևը հրաժարվեց այդ բանակցությունից, ինչ էր այնտեղ քննարկվելու, որ կետերի շուրջ էին լինելու քննարկումները։ Գիտեք, ըստ էության բնականաբար Գրանադայում քննարկումները տեղի ունենալու այն հիմնական սկզբունքների վրա, ինչի մասին որ երեք ուրեմն խոսեց վարչապետը, սա բովանդակության մասով, եւ այդ երեք սկզբունքներն ըստ էության ամրագրվել են դեռևս Բրյուսելում։ Սկզբունքներից ուրեմն առաջինը փոխադարձաբար տարածքային ամբողջականությունների ճանաչմանը վերաբերում համապատասխանաբար 29,800 եւ 86,600 քառակուսի կիլոմետր տարածքով, ենթակառուցվածքների ապաշրջափակմանը, ուրեմն իրավազորության, փոխադարձության եւ հավասարության սկզբունքների հիման վրա, եւ երրորդ սկզբունքն այն էր, որ ուրեմն դեմարկացիան եւ դելիմիտացիան պետք է տեղի ունենան Ալմաթայի հռչակագրի հիման վրա, իհարկե քարտեզները պետք է որոշում կայացվի, թե որ քարտեզով հենց դրանք են լինելու բանակցային հիմնական ուրեմն կետերը, իսկ թե արդեն թե ինչու հրաժարվեց եւ էլի ընկնենք ենթադրությունների դաշտ, ես կրկին պետք է ասեմ, որ մենք ենթադրությունների դաշտ ընկնելու այս պահին կարիքը չունենք, եւ դա անշնորհակալ գործ է ըստ էության։ Գրանադայի հանդիպումը նախապես պլանավորված է եղել, հայկական պատվիրակությունը կմասնակցի բնականաբար այդ հանդիպումներին եւ կհանդիպի ուրեմն եվրոպական քաղաքական ներկայացուցչության մի շարք ուրեմն անդամների հետ, ներկայացնելու Հայաստանի մոտեցումները, սկզբունքները եւ դիրքորոշումները, հույս հայտնելով աջակցություն ստանալ նաեւ խաղաղության օրակարգի վերաբերյալ մեր եվրոպական գործընկերների կողմից։ Իսկ մենք ինչ ակնկալիք ունենք արևմուտքից նոր հանդիպման մասին պնդելու ենք, որ հանդիպում կազմակերպվի այդ առումով, կամ Մոսկվա գնալու ենք դրա փոխարեն։ Եկեք փոխարեն բառը չօգտագործենք, Հայաստանի Հանրապետությունն օգտագործում է բոլոր ուրեմն դիվանագիտական խողովակները, բոլոր հնարավոր արդյունավետ հարթակները տարածաշրջանում խաղաղություն կառուցելու համար։